Վարշավայում շարունակվում է Հայաստանի արտգործնախարարի պաշտոնական այցը Լեհաստան։ Հանրապետության Սենատի նախագահի հետ հանդիպմանը Միրզոյանը ներկայացրել է Հայաստանում անցկացվող բարեփոխումները ժողովրդավարության ամրապնդման մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Սենատի նախագահը իր հերթին հավաստիացրել է Լեհաստանը լիովին աջակցում է Հայաստանի ժողովրդավարական առաջընթացին։ Միրզոյան գրոցկի քննարկման առանցքում էր Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող իրավիճակը։ Հայաստանի դիրքորոշումն է հակամարտությունը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով բանակցությունների սեղանի շուրջ, սակայն Ադրբեջանի առավելապաշտական հրետորաբանությունը խաթարում է տարածաշրջանային կայունության ու խաղաղության հաստատման ուղված ջանքերը։ Անդրադառնալով 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրներին Միրզոյանը շեշտել է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց անհապաղ ազատ արձակման, հայրենադարձման, ինչպես նաև ադրբեջանական վերահսկողությանն անցած տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պաշտպանության անհրաժեշտությունը։ Գրոցկին նշել է Լեհաստանը պատրաստակամ է աջակցելու խաղաղության ջանքերին։ Պաշտոնական հաջորդ հանդիպումը Միրզոյանը անցկացրել է Լեհաստանի փոխվարչապետի հետ։ Յացեք Սաշին հետ հանդիպման առանցքում էլ Հայաստան-Լեհաստան տնտեսական գործակցության զարգացման հեռանկարներ։ Արարատ Միրզոյանը նշել է, որ 2018 թվականից Հայաստանի կառավարությունը սկսել է գործարար միջավայրի բարելավման ծավալուն բարեփոխումներ՝ պայքար կոռուպցիայի դեմ, ինչը լավ հնարավորություններ է ստեղծում օտարերկրյա ներդրողների համար։ Կողմերը կարևորել են նաև Վարշավայի ֆոնդային բորսայի կողմից Հայաստանի ֆոնդային բորսայի բաժնետոմսերի հսկիչ փաթեթի ձեռքբերումը, ինչը մեծ հնարավորություններ է ստեղծում կապիտալի շուկայում Հայաստանի և Լեհաստանի միջև գործակցության համար։ Հայկ Նավասարդյան, Լուրեր։